Aprilie 25-ին ադրբեջանցի զինվորականները թույլ չեն տվել հայ ուխտավորներին այցելել Դադիվանգ եւ կատարել նախապես համաձայնեցված քահանայական ձեռնադրությունը։ Պատճառաբանել են, թե համավարակ է։ Նյուզեմի հետ զրույցում դեպքի հետ կապված մանրամասները պատմել Տեր Աթանաս Աբեղան, որն այդ օրը պետք է Դադիվանգում ձեռնադրվեր։ Նրա խոսքով ինքը 2 ամիս Դադիվանգում է եղել ու եկել էր ձեռնադրման ժամանակը, որը պետք է կատարվեր Դադիվանգում։ Դեռ շաբաթներ առաջ դրա մասին ռուս խաղաղապահ ուժերի հրամանատարության միջոցով նախապես ադրբեջանցիներին հայտնել են, ստացել նրանց համաձայնությունը։ Վանք գնալու իրավունք ստացած ուխտավորների 25 հոգանոց խմբի թվականակն իջեցվել է 10-ի։ Նրանք էլ ապրիլի 25-ին գնացել են Դադիվանգ, երբ ռուս խաղաղապահների ուղեկցությամբ հասել են ադրբեջանցիների դիրքի մոտ, ասել են, որ չեն թույլատրում մտնել Դադիվանգ համավարակի պատճառով։ Ուխտավորները ստիպված հետ են դարձել, հայր Աթանասն էլ ձեռնադրվել է Գանձասարում։ Ուխտավորները կատարվածի մասին տեղեկացրել են խաղաղապահ ուժերի հրամանատարությանը, որոնք նույնպես փորձել են խոսել ադրբեջանական կողմի հետ, սակայն ապարդյուն։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգի ղեկավար Տեր Վահրամ Ավակ Քահանամելիքյանը կատարվածի առնչությամբ ասել է. «Դատապարտելի է Ադրբեջանի սույն մերժելի կեցվածքը, որով արհեստական արգելքներ են ստեղծում հայկական պատմական վանքի ու նրա միաբանության հոգևոր առաքելության համար և խախտվում վերջինիս կենսագործունեության շուրջ Ռուսաստանի իշխանությունների միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները»։ Ադրբեջանի վարած քաղաքականությունը մարդու իրավունքների կոպիտ խախտում է և հերթական արտահայտությունն է հայատյացության, հայկական սրբավայրերի և հայ ժողովրդի հոգևոր կյանքի նկատմամբ ոտնձգության, ասել է նա։ Հայր Աթանասի խոսքով համավարակի մասին պատճառաբանությունն ընդամենը արհեստական խոչընդոտ է։ Նա հիշեցնում է, որ համավարակի ամբողջ ընթացքում ուխտավորները կարողացել են գնալ Դադիվանգ, որտեղ անգամ շփում չեն ունենում ադրբեջանցիների հետ։ Բացի դրանից, տարօրինակ է, որ համավարակից այդքան վախեցող ադրբեջանցիներն իրենք առանց դիմակի են եղել։ Կիրակի հայ ուխտավորները կրկին պետք է փորձեն Դադիվանգ մտնել։